Բարի երեկո եթերում Երևանն է, այսօր տաղավարում հյուրընկալել ենք դեմեմ նախաձեռնող խմբի անդամ հաշվապա Աշխեն Թանդիրյանին։ Ձեզ հետաքրքրող հարցերով կարող եք զանգահարել 3-36-56 հեռախոսահամարով։ Բարի երեկո Աշխեն։ Աշխեն, ապրիլի 3-ին Սահմանադրական դատարանը Սահմանադրության հակասող ճանաչեց կուտակային կենսաթոշակային օրենքի 8 դրույթներ։ Սակայն մինչ օրս սանորոշը այդպես էլ չեն կարողանում հասկանալ, գլուխ են կոտրում, ի վերջո ինչ է իրենից ներկայացնում այդ վճիռը, ինչու դեռևս պահումներ պետք է արվեն, եթե իսկապես օրենքը Սահմանադրությանը հակասող է։ Դուք կարողացել եք գոնե ինչ-որ ձևով գլուխանել։ Դե եթե իրավաբանները իդեմս ոմբուդսմենի եւ իրա 40 իրավաբաններով, որը հայտարարեց պաշտոնապես, որ չի կարողացել գլուխանի Սահմանադրության այդ որոշումից, ապա ես որպես հաշվապահ սովորական ինչպես կարող էի միանշանակ հետևություններ անել դրանից։ Ուրեմն Սահմանադրական դատարանն իսկապես ամսի 2-ին վերջապես երկար քննությունից հետո այդ որոշումը հրապարակեց, որը բաղկացած էր, բավական երկար որոշում էր, 64 էջանոց որոշում էր, հիմնական դրույթները, որոնցով որ դատարան էր դիպել ազգային ժողովի պատգամավորները, բոլոր հակասահմանադրական ճանաչվեցին։ Որոշումի առաջինից 5-րդ կետերը, որոնք որ վերաբերում են տարբեր մանրամասնությունների, իհարկե դրանք մեծ են, ես բոլորը չեմ կարող ընթերցել, ուժը կորցրած ճանաչեցին բոլոր դրույթները, հետաձգվեց մինչև սեպտեմբերի 30-ը։ Սակայն այնտեղ կա նաև մի հատ 6-րդ կետ, որը շատ պարզ, իդեպ ասեմ, որ ով համակարգչային տեխնիկային դիապետում է, գիտի, որ բոլտ տեսակի գրառումները ինչի համար են արվում, դրանք ավելի տեսանելի և ավելի ուշադրություն գրավելու համար են արվում, և Սահմանադրական դատարանի որոշումի մեջ հենց այդ 6-րդ կետի այդ ամենակարևոր ուշագրավ և կարևոր պահը այդ բոլդով ընդգծված էր, դա այն է, որ քաղաքացու կամքից անկախ չի կարող որևէ պետական մարմին կամ որևէ գործատու կատարել պահումներ կամ համակարգչային կամ ավտոմատ կերպով ֆոնդեր ընտրել։ Այսինքն այնտեղ հստակ գրած է, որ եթե քաղաքացին կամ արտահայտություն է արել, դա նշանակում է իր կամքն է արտահայտել, իսկ կամքը արտահայտում են գրավոր ձևերով, որպեսզի պարզ լինի այդ տվյալ քաղաքացու դիրք որոշումը, եթե քաղաքացին կամ արտահայտություն է արել չէ կատարելու իր փոխարեն ընտրություն և հաշվարկել իր աշխատավարձից հատկացումներ, ապա որևէ գործատու կամ որևէ այլ մարմին պետական լինի դա, թե ինչպեսի նա իրավունք չունի անել դա։ Եթե քաղաքացին որևէ ձև չի արտահայտել իր դիրքորոշումը, հետևաբար նա համարվում է, օրենք այդպես է, որ լռությունը համարվում է համաձայնության նշան։ Եվ եթե գործատուն այդպիսի քաղաքացու պահումներ անի և համակարգը ավտոմատ կերպով ընտրություն անի ֆոնդ, հետևաբար ինքը ըստեղության օրենքով է շարժվել և այդ քաղաքացին որոշակի այլևս բողոքելու կամ դժգոհելու տեղ չունի։ Այդ իսկ պատճառով սկսվեցին նամակների, մասսայական նամակների այս բումը, որ սկսվեց, հենց դրանից էր բխում, որովհետև իրավաբանները, որոնք շատ պատրաստական էին և ձևակերպեցին այնպիսի մի դիմում, դիմում պահանջ, կարելի ասել, այդ դիմում պահանջի մեջ մանրամասն ներկայացված էր Սահմանադրական դատարանի այն կետերը, որոնց հիման վրա քաղաքացին իրավունք ունի արտահայտվել և ասի, ոչ, դու իմ փոխարեն ընտրություն մի արա, որովհետև ես չեմ ուզում և ինձ թույլ է տալիս Սահմանադրության որոշումը դա անելու։ Հետևաբար այդ դիմումները, մեկ դիմում պահանջի մեջ 3 պետական մարմիններին ուղված, դրանք են ուրեմն կենտրոնական դեպոզիտարիան, կենտրոնական բանկը և ֆինանսների նախարարությունը, այդ 3 պետական մարմիններին, որոնք ընդգրկված են այս ամբողջ պրոցեսների մեջ, դիմումը ուղված է քաղաքացիները կարող են մոտենալ ցանկացած փոստային
բաժանմունքից ուղարկել իրենց նամակները, ընդ որում նամակները հարկավոր է ուղարկվել հետադարձ պատվիրված տեսակով, ձևաչափով, որովհետև այդ ձևաչափով ուղարկված նամակները հետադարձ բան են ունենում, հետադարձ փաստաթղթավորում են ունենում, որ կոնկրետ այդ գերատեսչությունները ստացել են ձեր նամակը, ապացուցվում է, որ ստացել է։ Ես չեմ կարող ասել, որ դա հենց այսօր կարող է իր դերը կամ իր նշանակությունը կամ իր հետևանք ունենա և քաղաքացուց այլևս պահումներ չանեն կամ այն։ Ոչ, դա ընդհանրապես մի քայլ է, որով որ քաղաքացին արտահայտում է իր կամքը, ու եթե ինքը ֆունդ այլ դեռևս չի ընտրել, ու ասում է, որ ֆունդ չընտրեք, ու հանկարծ իր փոխարեն ֆունդ կընտրվի, ինքը կունենա ռեալ ապացույցներ, թե դատարանում, թե որևէ այլ մարմիններում, որտեղ որ պետք լինի հետագայում, ինչ թվում է, որ դատական գործերը անխուսափելի են այս պրոցեսում, և մարդը երբ որ չի ունենում որևէ ապացույց, որ ինքը դեմ ա եղել, որ իր փոխարեն ընտրություն անեն, նա չի էլ կարող ոչ մի քայլ անել։ Հետևաբար ես ընդամենը հորդորում եմ մեր քաղաքացիներին, ընդամենը 5 րոպե ծախսեք ձեր իրավունքների պաշտպանության համար, և մեկ զլանա այդ 5 րոպեն փոստ գնալ, և ընդամենը այդ դիմումի մեջ պետք է լրացվի անուն ազգանուն, անձնագրային տվյալ և ստորագրել, որովհետև ամեն ինչ պատրաստված է, ամեն ինչ իրավաբանորեն հստակ, ճիշտ և շատ մանրամասնորեն ձևակերպված է։ Այսինքն զուտ միայն նամակ ուղարկելը դեռևս երաշխիք չէ, որ պահումներ չեն լինի։ Իհարկե երաշխիք չէ, քանի որ այսօր մեծ ճնշումներ կան այս բոլոր գերատեսչությունների կողմից և գործատուներին, հատկապես գործատուներին, որոնք որ ժամանակին նաև մենք այդ նախադեպն ունեցել ենք նաև հունվարի որոշումից հետո, որ մասսայական մարդկանց իրենց կամքից զատ տանում էին և ֆոնդեր էին ընտրել տալիս։ Ցավը գիտեք ինչումն է, որ այն քաղաքացիները, որոնք որ արդեն ֆոնդ են ընտրել, իհարկե իրենց կամքից անկախ, բայց իրանք չունեն այդ ապացույցը, որ իրենց կամքից անկախ են ընտրել, նրանք հետագամ չեն ունենալու երաշխիքներ դուրս գալ կամավոր կամավորի շրջանակներից, քանի որ օրենքը չունի մեխանիզմներ կամավոր շրջանակներից հետ կանգնելու, հետևաբար ով որ չի ընտրել ֆոնդ, ես ուղղակի չգիտեմ, խնդրում եմ, ես հորդորում եմ, ես ասում եմ, որ մեկ ընտրի, ոչ մի բան մեկ ստորագրի ժողովրդյան, ոչ մի ֆոնդ մեկ ընտրի։ Այսինքն եթե նույնիսկ ընտրել են արդեն, թեկուզ իրենց կամքից անկախ, կամ թեկուզ են իրենց կամքով, հնարավոր չի ասենք մեկ տարի հետո կամ մեկ ամիս հետո դիմում գրել և ասել ես հրաժարվում եմ այլևս պարտադիր կուտակություններ ավելի շուտ, ունյակ 66 թվին, հա, ինքը եթե մտնի կամավորի տակ, մեկ անգամ հայտ ներկայացնելով, մտնելով այդ օրենքի տակ, նա այլևս մինչև թոշակի տարիքը չի կարող դուրս գալ համակարգից։ Այսինքն վերջ, ովքեր որ ընտրեցին, այո, ովքեր որ ընտրեցին, դժբախտաբար վերջ, եթե իհարկե հրարկ չկատարվի և հունվարի սեպտեմբերի 30-ին առհասարակ օրենքը չհամարվի, իհարկե չի համարվի, և մեր ակնկալիքները ընդհանրապես նրանում են, որ կամավոր կմնա, իսկ կամավորն արդեն մարդիկ, ովքեր որ ընտրել են, կհամարվեն կամավոր ընտրած։ Իսկ դուք գիտեք նմանատիպ դեպքեր, երբ գործատուները պարտադրել են իրենց աշխատողներին պարզապես ընտրեն կամ նրանց փոխարեն ընտրել են, կա նմանատիպ։ Այո, գիտեք, ես ինչ ասեմ, մեր քաղաքացիները շատ գրագետ են և ինտերնետից օգտվելու բոլոր միջոցներն ունեն, ես կարող եմ նրանց ասել, որ եթե որևէ մեկը փորձել է հետևի այս ամբողջ պրոցեսներին և գործընթացին, ցուցակներ ագրվում Facebook-ի ընդդեմ կենսաթոշակային այդ խմբի մեջ, որը ի դեպ մոտ 50,000 օգտատեր ունի, որ անթատ հետևում են բոլոր նորություններին, բոլոր մանրամասնություններին պայքարի, և այնտեղ տեղադրվում են այն գործատուները, որոնք որ երկու ցուցակ էր տպագրվում, որոնք որ խիզախություն են ունեցել և օրենքով են շարժվել և չեն պահել իրենց աշխատողներից ոչ մի պահումներ, և այն գործատուները, որոնք որ ստիպողաբար անգամ ավտոբուսներով տարել են բանկերում ֆոնդեր ընտրելու, այնպես որ դրան գաղտնիքներ չեն, կարող են մտնել նմանալ տեսնել։ Իսկ քաղաքացու անկախ, այսինքն քաղաքացու կլինի, որ գործատուն առանց իր աշխատողին տեղյակ պահելու ընտրի նրա փոխարեն, թե դա պետք է։ Չէ, գործատուն չի ընտրում, համակարգն է ընտրում, համակարգչային ավտոմատացված համակարգ է, եթե դու արդեն հատկացումը արեցիր ու ընտրություն չունես արած, դու չես գնացել և չես ընտրել, ավտոմատը պատահականության սկզբունքով ընտրություն է կատարում։ Ի դեպ ասեմ, հիմա շուտով սկսելու են և արդեն սկսվել
իրա կենտրոնական դեպոզիտարիայից ստացվելիք այդ ծանոթությունները։ Այդ ծանոթությունները իրենցից ներկայացնում են մի փաստաթուղթ, որով քաղաքացուն տեղյակ է պահվում, որ իր փոխարեն ավտոմատ կարգով ընտրվել է ֆոնդ պատահականության սկզբունքի հիման վրա։ Կուզենայի ասեմ մեր քաղաքացիներին, որ օրենքում կա այդպիսի դրույթ, որ մինչև այդ ծանոթությունը պետք է լիներ մեկ այլ ծանոթություն, որով որ քաղաքացուն պետք է հորդորվեր ընտրել ֆոնդ։ Եթե դրանից հետո 30 օրվա ընթացքում քաղաքացին ֆոնդ չի ընտրում, ապա նոր համակարգը ինքնուրույն կարող է ընտրել ֆոնդ։ Հետևաբար այս ծանոթությունը շրջանցվել է նախապես ծանոթվելու պրոցեսը, պրոցեդուրան, և միանգամից սկսվել են ֆոնդեր ընտրելը։ Սա ինչ-որ կառավարության կողմից խոճապի մատնվելու ծրագիր է իմ կարծիքով, որովհետև եթե կա ընթացակարգ, ապա շարժվեք ընթացակարգով, եթե չկա ընթացակարգ և ամեն ինչ արվում է ուժի զորով, ապա սա իրավական պետության գործելաոչ չէ։ Եվ այդ նամակները, այդ ծանոթությունները արդեն իսկ վերջերս մենք ռեպորտաժ ունեցան, որ բազմաթիվ, չգիտեմ, մարդիկ գրում են փոստային բաժանմունքներում, բազմաթիվ դիմումներ են ստացվում, արդյոք դա ինչ-որ ժամկետի մեջ է, թե կարող է ցանկացած օր, ովքեր որ դեռ չեն ընտրել, ինչ-որ ժամկետներ սահմանված է, որ մինչև այդ ժամկետը պետք է լինի։ Ժամկետներ ցանկալիա մինչև ամսի 12-ը, մինչև 15-ը, քանի որ արդեն եկամտային հարկի հաշվետվություններն են տալու մեր հաշվապահները, այնպես որ ցանկալի է հնարավորինս շուտ, ինչպես տեսնում ենք, այս բոլոր պրոցեսները այնքան արագ են ընթանում, որ պետք է ամեն ինչ բոլոր տեղերում շտապողականություն ցուցաբերել և չսպասել, որ որևէ մեկը, որևէ մեկի համար կանի փոխարեն, իսկ ասեի, որովհետև այս սա արդեն այն փուլումա պայքարը, որ ամեն մեկը իր փոխարեն պետք է գոնե մի քայլ անի։ Եվ ինչալից որպես ծանոթությունների համար ասեմ, որ նշակվել է ևս մեկ դիմում ձև արդեն ծանոթություն ստացած մարդկանց համար, որ ի պատասխան այդ ծանոթողին, դա կենտրոնական դեպոզիտարյան է, ի պատասխան դրան նա ասի, որ ես ոչ մի ֆոնդ չեմ ընտրել, և ես մի խոսքով պատասխան նամակ ծանոթություն ստացած անձանց համար։ Եթե որևէ մեկին կհետաքրքրի այդ նամակը, այդ դիմումը, ես պատրաստ եմ տրամադրել, և այդ նույն Facebook-յան այդ էջում ընդեմ կենսաթոշակային օրենքի կայքում կամ էջում նաև խմբում, խումբը ձևավորված է, կան բոլոր տեսակի դիմումների ձևանմուշները, բայց ես ինքս կարող եմ տրամադրել այդ ամենը։ Ինչ եք կարծում, մի քանի օր հետո, երբ արդեն պահումներ կլինեն, դատական ինչ-որ գործերի շարժ միգուցե սկսվի, թե չի լինի նման նախադեպ։ Ես այդքան հմուտ չեմ այդ պրոցեսների շարունակականությունը տեսնելու, որովհետև շատ աննախադեպ ընթացք է ստանում ամեն ինչ, բայց ենթադրում եմ, որ պետք է որ սկսվեն դատական պրոցեսներ, անպայման կսկսվեն, ու հիմնական այս դիմումների այս բումը, այս մեջ շարժը ի վերջո ուղված է, միտված է դրան, որ երբ որ սկսվեն այդ դատական պրոցեսները, ապացույցներ ունենան, որ կարողանան ռեալ և փաստեր ունենան իրենց քաղաքացիների իրենց ձեռքի տակ։ Ասեն, դուք հավանաբար նաև ուսումնասիրել եք այլ երկրների փորձը, ինչ գիտեք այլ երկրներում ինչպիսին է վիճակը, կան երկրներ, ովքեր որ անցել են այս համակարգին ու ինչ արդյունքներ են գրանցել։ Գիտեք, ասեմ, ես ճիշտ տեղյակ եմ, կարծում եմ, գիտեմ այլ երկրների փորձի մասին, բոլորը հիմա ուսումնասիրում են, ովքեր որ ակտիվ պայքարողների շարքերում են, իհարկե ուսումնասիրում են, բայց մի բան կա, յուրաքանչյուր երկիր իր յուրահատկություններն ունի և այն օրենքները, որոնք հրաշալի հետևանքներ ունեն, մեկ այլ երկրում չեն կարող նույն հետևանքները ունենալ այլ երկրներում, հատկապես երբ որ մեր տնտեսությունը բոլորին հայտնի ինչ աղքատության ցուցանիշներ ունենք, 40% աղքատության ցուցանիշ, ոչ մի երկիր, որոնք որ անցել են այս համակարգին, չի ունեցել, սա այնպիսի ցուցանիշ է, որից պետք է խուսափել, վախել և ոչ թե էլ ավելի աղքատացնել այս ժողովրդին, այս քաղաքացուն, որը որ առանց այդ էլ մի կերպ իր հացն է վաստակում, պետք է ընդհակառակ այնպիսի որոշումներ, հատկապես գիտեք ինչն է ցավալին, որ տեսնելով այս ընդվզումը, միգուցե օրենքը, գրողները բոլորը շատ լավ միտումներ են ունեցել, բերեք այդ ամեն ինչ թողնենք իրենց խղճի վրա, բայց տեսնելով այս ընդվզումը, տեսնելով, որ այնքան փնթի է օրենքը, որ անգամ
մեր երկրում, որ գիտենք, որ բոլոր դատարանական պրոցեսները լրիվ իշխանամետ են եւ իշխանության ձեռքերում են, անգամ այս դեպքում չկարողացան հակասահմանադրական չճանաչել օրենքը, հետեւաբար ինչքան է ինքը հակասահմանադրական եւ մարդու շահերից չբխող, որ հնարավոր չէր ոչ մի ձև սրան հակասահմանադրական չճանաչել, համոզված եմ, որ իրենք շատ մեծ ցանկություն ունեին, որ դա այդպես լիներ, բայց փաստորեն 10 տարի մշակված այս գերատեսչությունների կողմից մշակված օրենքը լիարժեք փնդի օրենք էր։ Հիմա այն գործատուները, ովքեր որ չեն պահել, ամեն դեպքում պահումներ չեն կատարել, նրանք մինչև սեպտեմբերի 30-ը կարող են էլի չպահել, թե ավտոմատ կերպով դա պետք է լինի։ Ես ողջունում եմ այն գործատուներին, որոնք ունեցել են այդ խիզախությունը եւ չեն վախեցել եւ հստակ հասկացել են իրենց բոլոր իրավունքներն ու ճիշտ են կատարել իրենց պարտականությունները եւ թիկունքին կանգնել են իրենց աշխատողների, որովհետեւ այսօր աշխատողների շահերը, եթե գործատուն չպաշտպանի այդ աշխատողի մոտիվացիան իր գործատուի հանդեպ լիարժեք պակասում է, չէ՞։ Վաղ մյուսօր այդ գործատուների համար անենց պետք լինելու, որ իր աշխատողների թիկունքին կանգնեն, բա այդպես չի լինի, որ մեկս մյուսից անկախ ապրենք այս երկրում։ Հետևաբար այն գործատուները, որոնք մինչև հիմա չեն պահել, ողջունում եմ իրանց, թող չպահեն, թող այդ խիզախությունը, եթե այն ժամանակ ունեցել են, հիմա առավել ևս սահմանադրորեն ունեն այդ իրավունքը եւ կարող են շատ հանգիստ չպահել եւ շատ հանգիստ չփոխանցել։ Անգամ կան արդեն ցուցակներ իմ նշանց Facebook-յան էջում, ցուցակներ այն գործատուների, որոնք իրենք իրենց դիմումով են պետական և ֆինանսների նախարարություններ դիմել, ասելով, որ ես իմ աշխատողներից չեմ պահելու, ոչ թե աշխատողներն են գնացել փոստներից ուղարկել, այլ հենց գործատուն ինքը ասելի իր բոլոր աշխատակիցների անունից դիմել է ինքը այդ քայլին եւ այդ գերատեսչություններին ուղղել է իր նամակները, այնպես որ կարող են չպահել, ոչ մեկ նրանց չի կարող որևէ թեկուզ եւ շատ են արտահայտվում այս նույն գերատեսչության պետական մարմինների ղեկավարները, բայց չեն կարող իրենց ոչ մի տուժի եւ տուգանքի ենթարկել։ Աշխատողները առանց գործատուին տեղյակ պահելու կարող են, չէ՞, գնալ փոստային բաժան։ Իհարկե, դա յուրաքանչյուրի իրավունքն է։ Այո, կարող են նաև դիմել գործատուին, գործատուն էլ իր հերթին պեկին, բայց ավելի ոնց որ կարճ ճանապարհը հենց գործատուն ինքը, աշխատակիցը ինքը գնա փոստից ուղարկի այդ նամակները։ Ասեն բարձ է, որ ես ամեն ինչը չի բավարարում, դեմ եմ նախաձեռնությանը, քանի ոչ նայած այն բանին, որ 8 դրույթ հակասահմանադրական ճանաչվեց, ամեն դեպքում պայքարի այլ ձևեր կընտրվեն, պայքարը կշարունակվի, թե չէ։ Որպես թարմ լուր ասեմ, երևի տեղյակ են, որ ամսի 9-ին եղել է ֆինանսների նախարարության դեմ մեծ հանրահավաք եւ անգամ փողոց են փակել անհնազանդության, որ էլեմենտ են ցուցաբերել դեմ նախաձեռնության անդամները։ Այսօր վաղը եւս մեկ մեծ հանրահավաքի նախատեսվում Երևանում, սա ես արդեն այսօր ստեղ գալուց նոր իմացա, որ այնպիսի խոճապ է կառավարական մարմիններում, որ անգամ փորձել են սպառնալ կազմակերպիչներին, որ չի կարելի փակել փողոցները եւ քաղաքացիական անհնազանդություն ցուցաբերել, այլապես կպատժվեք, բայց այս պայքարի մեջ մտած յետասարները այնքան գրագետ են եւ այնքան անգիր եւ բոլոր ղեկավարներից լավ գիտեն այս օրենքը արդեն եւ մեր սահմանադրությունը արդեն անգիր են արել եւ լավ գիտեն, որ քաղաքացիական անհնազանդությունը դա սահմանադրորեն վերապահված իրավունք է եւ ոչ մի չի կարող ասել, որ այդ իրավունքը մի կիրառի, հատկապես երբ որ մեր փողոցները փակվում են հաճախ ոչ կարևոր բաների համար, օրինակ կառավարության կորտեժների անցնելու համար են փակվում, օրինակ ինչ որ համերգ տալու համար են փակվում փողոցները, իսկ երբ որ քաղաքացին իր իրավունքների համար մի քանի ժամով անհնազանդություն է դրսևորում եւ փակում է փողոցը, դա պետք է միայն ողջունել։ Ովքեր են շարժման ակունքներում, ովքեր են հիմնական թողարկումները։ Գիտեք, շարժումը այսօր անձնավորած չի, այս շարժումը անձնավորած չի, հիմնական վերաբերում է երիտասարդներին, բայց ոնց որ թե ինչքան որ տեսել եմ նաև, եթե դուք որևէ մի հարահավաքի տեսանյութ նայեք, դուք հաստատ կհամոզվեք, որ այնտեղ տարիքային ոչ մի բան նորմալիվ չի պահպանվում, անձամբ ես ինքս այդ տարիքային խմբի մեջ չեմ եւ շատ վրդոված եմ օրենքով եւ փորձում եմ ամեն կերպ ինչ որ ուժերի սահմաններում որևէ բան անել, գոնե մի ձեւ իրազեկման առումով օգտակար լինեմ շարժ
շարժմանը։ Հասկանում ենք, շարժումը հանձնավորած չի ճշտամարտիկ կան, որոնք ավելի շատ են եթերներում ելույթներում, որոնք ավելի շատ են խոսում ելույթների տեսքով, բայց դա չի նշանակում, որ իրենք ղեկավարներ են կամ ինչ-որ բան։ Ինչալույս այս ամսի 9-ին, երբ որ Ֆիննախի դեմ այս ցույցը նստածույցը կազմակերպել էր, նախկին վարչապետը, որի դեպ մինչև այս երբեք որպես վարչապետ չի փորձել հանդիպի և կարուցողական հանդիպում կազմակերպի շարժման անդամների հետ, այսօր երեք հանկարծ այդ որոշումը իր ամոթ ու դուրս եկավ ինքը և հանդիպեց ցուցարարների հետ, նա ասաց, որ 10 հոգեանոց խումբ կազմեք և բարձրացեք ֆինանսների նախարարություն, սակայն ոչ մեկ չունի այդ լիազորությունը այդքան մեծ մարդկանց թվից խոսալ, նրանք ո պատգամավորներ չեն։ Դրա համար ես չեմ կարող ասել, որ շարժումը անձնավորած է։ Այսինքն բողոքի ալիքը համընդհանուր է։ Այնպես է համընդհանուր, որ չես կարող ասել, ես ասա, այս մեկը լիդեր են, մեկը չէ, բոլորը լիդեր են։ Մենք հարցուն ենք ասխեն հեռուստադիտողի կողմից, փորձենք պատասխանել։ Հեռուստադիտողը հարցնում է, ենթադրենք նամակ դիմումներն էլ չօգնեցին և պահումներ սկսեցին անել, էլ ինչ կարող ենք անել, էլ ինչպես կարող ենք պայքարել։ Դժվար ծանր հարց է, եթե մենք, ես բան չունեմ ասելու, որ մենք այսօր Երևանում չենք և չենք կարողանում ֆիզիկապես ներկա լինենք այն հանրահավաքներին, որ այնտեղ անցենք, ասում միշտեր ֆիզիկական ներկայությունն այսօր այդ մարդկանց քանակի առումով բավականին կարևոր է, ինչ քանակի մարդիկ են դուրս գալիս, այո, մենք շատերը տնից մեր համակարգիչների դեմ կամ զրույցների հարևանների հետ սրտերից եւ այլ շատ ենք խոսում դրա մասին, ինձ մենք բոլորս, բայց ֆիզիկապես ոչ մի քայլ չենք անում։ Ես չգիտեմ, կազմակերպվել, ֆիզիկապես ներկա լինել հանրահավաքներին, ես հասկանում եմ, որ դա դժվար է, դժվար է, բայց գոնե այն մեթոդները, որոնք որ կարելի է հերակա կարգով անել, դա ինչ է նշանակում։ Դա դատարան գնալ, այս նամակներից չզլանալ, այս նամակները ուղարկել, մի խոսքով ես չգիտեմ ինչ կարելի անել, ես կարծում եմ, որ այսօր մեր մարզերի դասարտությունը իր պասիվությամբ և հեռու գտնվելու առումով, Երևանից հեռու գտնվելու առումով միգուցե եւ չի կարող որևէ ակտիվություն ցուցաբերի։ Մարզերում չեն լինում հանրահավաքներ։ Մարզերում, գիտեք, մարզերում այնքան ես չեմ ուզում այդ բառն օգտագործեմ, վախենում են, չեմ կարող ասել, շատ բաներ, շատ գործոններ կան, որ մարդկանց հետապահում ակտիվ գործողություններից, մենք դուք գիտեք, մենք փորձել ենք դա անել ու տեսել ենք, որ ավելի շատ զրույցներ իրար հետ զրուցելուց դեմ են լինում մարդիկ, ինչ-որ կարծիքներ են արտահայտում, բայց հանրային արտահայտում, կարծիքի հանրային արտահայտում չի լինում, վախենում են աշխատանք կորցնելուց եւ այլ տարբեր բաներից են վախենում, չեմ կարող ասել։ Բարձ է, ամեն դեպքում պայքար շարունակում է, դեմ նախաձեռնությունը, հանրահավաքները լինում են, կարծեմ ամսի այսօր բաղը պետք է, ամսի 12-ին հա մեծ հավաք է նախատեսվում, տեսնենք ինչպես, արդեն արձագանքներ կան պետական մարմիններից ահաբեկելու, բայց տեսնենք ինչ կլինի։ Լավ, շնորհակալություն, ասեն ինչ կավելացնեք թեմայի առնչությամբ, ինչից չխոսեցինք։ Ես իհարկե ամեն ինչից խոսացինք, բայց նորից ուղղակի կրկնվել կուզեմ եւ ասել, որ այդ քայլը գոնե ձեզ ապահովել որևէ փաստաթղթով, որով դուք հետագայում կարող եք ինչ-որ բան ապացուցեք, մեկ ալարի ժողովուրդ ջան ձեր համար է արված, մարդիկ նստել են, սարքել են, որ դուք չչարչարվեք և գրագետ դիմում կարողանաք ձևակերպել, հիմա դա այդքանից հետո, եթե դուք նորից կզլանաք ձեր իրավունքների համար, գոնե մի քայլ անել, դա հո հանրահավաք չի, դա հո ելույթ չի, դա հո միտինգ չի, կարող եք գնալ և ձեր գոնե մի քայլ ինքները ձեզ համար անեք, ես հորդորում եմ ձեզ հետ մի պահեք ձեզ այդ պայքարից ու մի մեկ վախի ձեր կարծիքը արտահայտելուց, դա օրինական է, ցանկացած քաղաքացի կարող է իր կարծիքը արտահայտել և ոչ մեկ չի կարող նրան դրա համար վախացնել։ Կան տվյալներ արդեն ալավերտիում, քանի մարդ է մեկ։ Ես չեմ, վերջի անգամ չեմ խոսել փոստի աշխատողների հետ, բայց կան, գիտեք, մենք սկսեցինք, մենք տարանք մեր դիմումները, հետո սկսեց շարժը փոստի աշխատողների եւ այլ, ես գիտեմ մի քանի կազմակերպություններ, որոնք տարել են ու ուղղակի փոստից իմացա, որ բավական երեկ լավ, բավականի շատ եղա, այսօր դեռ չեմ խոսել, բայց լավ է, դուր կար, ակտիվություն կար, հա, էտերը բավականին լավ ցուցանիշ ալավերտու նման
քաղաքի համար։ Լավ, շնորհակալություն, աշխայն, շնորհակալություն մեր հաղորդմանը հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ հայ հեռուստատողին, որ այսօր պարտադիր կենսաթոշակների մասին օրենքի մասին խոսում ենք հաշպապա դեմ եմ նախաձեռնող խմբի անդամ Աշխեն Թանդիլյանի հետ։ Շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։